Հարգելի հեռուստադիտողներ, Ֆորտնալոր մարզային հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայությունը իր աշխատանքներ շարունակում Սպիտակում, որտեղ այսօր վաղ առավոտից քաղաքացիները քաղաքապետ են ընտրում։ Ես հիշեցնեմ, որ քաղաքապետի պաշտոնի համար պայքարում է երկու թեկնածու, երկուսն էլ հանրապետական են և ինքնաառաջադրված, և մենք այս պահին գտնվում ենք 29:6 ընտրատեղամասում, և նախ հասկանանք, թե ինչ է կատարվել վաղ առավոտից, արդյոք բացվել է ընտրատեղամասը, ամեն ինչ կարգին է, թե ոչ, և ընտրատեղամասի ղեկավարն է մեր զրուցակիցը, լսում ենք ձեզ, ինչ խնդիրներ կան։ Ներկայացեք, նոր խոսեք, լավ։ Հարյապետ Փանոսյան, 29 ընտրատարածքի 6-րդ, 29-ի 6-րդ ընտրատարածքի հանձնաժողովի նախագահ։ Առավոտ ժամը 8-ին մենք բացել ենք ընտրատեղամասը, նորմալ սկսվել է աշխատանքը, ընտրությունները կատարվում է շատ նորմալ վիճակով, շատ աշխույժ մարդիկ եկել են ընտրության, մասնակցել են, մինչև հիմա շատ աշխույժ մասնակցությունը կատարվում է։ Հիմա մինչև այս դրությամբ 780 ընտրող մասնակցել է։ Բայց ընտրողների թիվը քանիսն է այս ընտրատարածքում։ 1555 ընտրողների թիվը։ Նկատեցինք, որ դիտորդներ էլ վստահված անձինք էլ կան, որ կազմակերպություններն են ներկայացնում դիտորդները, և վստահված անձինք արդյոք այստեղ են եղել ողջ օրվա ընթացքում։ Ամեն կողմից 1-1 վստահվածած, 2 ժամ 1, 1 ժամ 1 փոխարինվում են, դիտորդներից ունենք, ոնց հաց է, ինչ, կախի չեմ, ինչև է, չեմ կարավ է, ես մեզ, տրանսպերս, տրանսպերս, հա, կազմակերպությունից ունենք ներկայացուցիչ, Ասպարես ակումբից մեկը։ Ավելացնելու որևէ բան ունեք։ Ավելացնելու բան չունեմ, շատ նորմալ անցնում ընտրությունները, հանգիստ, հանդարտ։ Շատ բարի, շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, ես այս պահին պետք է զրուցեմ նաև երկու թեկնածուների վստահված անձանց հետ, և այսպես պիտի խնդրեմ ներկայանաք, ասեք ում վստահված անձն եք, և խնդիրները նկատել եք, թե չէ։ Ես Վանիկա Սադրանի վստահված անձն եմ, Հարությունյան Լարիսա։ Չէ, մինչև այժմ ոչ մի խնդիր չենք ունեցել, ընտրությունները անցնում են շատ նորմալ։ Այսքանը։ Շնորհակալություն, դուք ներկայացեք, և խնդիրներ եղել են, թե ոչ, ձեր դիտակետից, այսպես ասած։ Շահեն Հարությունյան, Սպիտակ համայնքի ղեկավարի թեկնածու Գագիկ Սահակյանի վստահված անձ։ Առավոտ ընտրական տեղամասը բացվելուց անմիջապես հետո եղել է ընտրողների բավականին մեծ հոսք, ինչը մինչև հիմա Սպիտակում անցկացված տարբեր հանրաքվեների և ընտրությունների հետ համեմատած աննախադեպ է, որովհետև բավականին մեծ են ընտրողների այցելությունը տեղամաս, և ներկադրությամբ արդեն իսկ գերազանցված են տվյալ տեղամասում անցկացված բոլոր ընտրությունների և հանրաքվեների արդյունքները ընտրողների մասնակցությամբ։ Մինչև հիմա մեր կողմից որևէ խախտում արձանագրված չէ, ընտրություններն անցնում են նորմալ մթնոլորտում, այսքանը։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, գտնվում ենք Սպիտակում, որտեղ քաղաքապետ են ընտրում, և այսպես Սպիտակում իր քաղաքացիական պարտքը կատարելու իրավունք ունի 13278 ընտրող, որից մոտ 6000-ը արդեն ընտրել է, այս ընտրությունները արդեն սկսում են որակել աննախադեպ մասնակցության թվի առումով, և կարելի է այդպես էլ ենթադրել, որովհետև թե նախընտրական քարոզարշավը և թե առհասարակ օրը վաղ առավոտից նկատելի է քաղաքացիների ակտիվությունը, հետաքրքրվածություն այս ընտրություններով, և իհարկե օրը հետ ստե մոտենում է ավարտին, մենք էլ շարունակում ենք հետևել ընթացքին քաղաքապետի ընտրությունների, մեր գլխավոր թողարկումը ժամը 29-ը, հետագայում նաև կներկայացնենք ընտրությունների արդյունքները, բայց մինչ այդ ունենք մի քանի ընտրատեղամաս ևս, որտեղ պատրաստում ենք այցելել, և այս պահի համար թերևս այսքան, ես առաջարկում եմ դիտել նաև Նորմետ բժշկական կենտրոնի կաբինետներից մեկի մասին պատմող տեսանյութ, իսկ մեր հաջորդ հանդիպումը չի ուշանա։ Շրջապատող միջավայրի փոփոխությունները, սթրեսները, անբարենպաստ գործոնները բերում են էնդոկրին գեղձերի ֆունկցիայի խախտման, զարգացնում են այնպիսի հիվանդություններ, ինչպիսիք են շաքարային դիաբետը, վահանաձև գեղձի, ծվարանների, հիպոֆիզի տարբեր հիվանդությունները։ Էնդոկրին հիվանդությունները որպես կանոն ստանում են ծանր և երկարատև ընթացք, այդ պատճառով կարևոր է դրանք վաղ հայտնաբերել, ժամանակին կանխարգելել կամ կանխել հետագա զարգացումը։ Նորմետ բժշկական կենտրոնի մասնագետները, որոնք բուժման համար օգտագործում են
էնդոկրին հիվանդությունների ախտորոշման ամենաառաջատար տեխնոլոգիաները ձեզ կօգնեն հանգացնել էնդոկրին հիվանդությունների պրոֆիլակտիկա, հորմոնալ և մետաբոլիկ ստատուսի կորեկցիա, բացատրել առաջացած փոփոխությունների պատճառները և անցկացնել համալիր բուժում։ Էնդոկրինոլոգիական կաբինետում իրականացվում են հետևյալ հիվանդությունների ախտորոշումն ու բուժումը։ Առաջին և երկրորդ տիպի շաքարային դիաբետ և ածխաջրային փոխանակության այլ խանգարումներ, ճարպակալում և լիպիդային փոխանակության խանգարում, օսթեոպորոզ, միներալների փոխանակության խանգարումներ, մետաբոլիկ սինդրոմ, ինսուլինոռեզիստենտականություն, վահանաձև գեղձի ախտահարում, մակերի կամների ախտահարում, հիպոֆիզի և հիպոթալամուսի ախտահարում, սիմպտոմատիկ արտերիալ հիպերտենզիա, ոչ շաքարային դիաբետ, սրական հասունացման խանգարում, ամենօրեա, օվուլյատոր դիսֆունկցիա, չբերության էնդոկրին գործոններ, հերսուտիզմ, գինեկոմաստիա, հիպերպարատիրիոզ և հիպոպարատիրիոզ։ Վանաձորի Նորմեդի ներզատաբան Լիաննա Եդոյանը վստահեցնում է, որ բժշկական կենտրոնը ապահովված է անհրաժեշտ ամեն ինչով տեղում համապատասխան օգնություն ցուցաբերելու համար։ Մենք իրականացնենք տարբեր տեսակի լաբորատոր և գործիքային հետազոտություններ, որոնք օգնում են մեզ ճիշտ ախտորոշում կայացնել և հետագայում իրականացնել նաև բուժման նշանակումը։ Ես ուզում եմ նշել, որ մենք շատ սերտ համագործակցում ենք մեր կենտրոնի մյուս կաբինետների բժիշկների հետ, որոնց կողմից իրականացված հետազոտությունները շատ են օգնում մենք վերջնական ճիշտ ախտորոշում կայացնել։ Օրինակ, ես մասնավորապես կուզեմ որպես էնդոկրինոլոգ նշել էլաստոգրաֆիա հետազոտության մասին, որը մի մեթոդ է, ասեմ ձեզ, միակն է տարածաշրջանը, որը մեր նոր կատարվում է, և այդ մեթոդը համարվում է սկրինինգային մեթոդ։ Այդ մեթոդի շնորհիվ մենք կարողանում ենք վաղ հատվածում տարբերակել, ժամանակահատվածում տարբերակել վանաձև գեղձի և կրծքագեղձերի բարորակ և չարորակ վկայությունները։ Ասեմ, որ այս մեթոդը հիմնված է հյուսվածքների էլաստիկության աստիճանի վրա, և այս մեթոդի շնորհիվ մենք հետագայում կարողանում ենք ճիշտ վարել այդ հիվանդներին, այսինքն կատարել թերապևտիկ բուժում անցկացնել, թե ուղարկել Երևան մենակ վիրատական միջամտության։ Հիվանդությունների ախտորոշման համար օգտագործվում են լավագույն սարքավորումներով հագեցած դիագնոստիկ հնարավորությունները։ Բժշկուհին նշում է, որ կան հետազոտության տեսակներ, որոնք կատարվում են միայն Նորմեդում։ Բոլոր նորագույն սարքավորումներին շատ ճշգրիտ լաբորատոր հետազոտությունների առումով ասեմ, որ կատարում են բոլոր գրեթե հորմոնալ հետազոտությունները, դա մեզ շատ է օգնում, որտեղ ճիշտ հետազոտության արդյունքում մենք կարողանում ենք նաև ճիշտ ախտորոշում կայացնել։ Ես նորից եմ գրկնում, էլաստոգրաֆիայի հետազոտությունը մեր տարածաշրջանում միակ մեր մոտ է կատարում, և դենսիտոմետրիան նույնպես միայն մեր մոտ է կատարում։ Այս կաբինետին մոլորակ լրատվականը առաջիկայում կանրադառնա ևս մեկ տեսանյութով, ներկայացնելով այլ առավելությունների ևս։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, մոլորակ։